գիտենք, որ Ադրբեջանը պնդում է, որ Լաչինի միջանցքի հարցը պետք է շահկապվի Հայաստանի տարածքով իրենց բնորոշման, այսպես ասած, Զանգեզուրյան միջանցքի հետ, եւ դարձյալ Ալիևը փորձում է ցանկացած հնարավորություն օգտագործել այդ օրակարգը թերապելու համար։ Թերևս հիմա նպատակահարմար չգտնելով գնալ ռազմական էսկալացիայի, փորձ է արվում այլ խնդիրներով Լաչինի միջանցքի շուրջ ծրել իրավիճակը եւ վերել մի իրողությամբ, երբ պարտադրվեն որոշակի հարցերի քննարկումներ։ Մենք տեսանք, որ առաջին անգամ փակելուց հետո հրապարակ եկավ այդ սկանավորման տեխնիկայի հարցը, եւ չի բացառվում, որ Ադրբեջանը մտադիր է դարձյալ այդպես, որքան հնարավոր է, որքան կկարողանա պարբերաբար սրել իրավիճակը եւ թելադրել այդ մոտեցումներին համահունչ իրավիճակ։ Դրանից բացի բնականաբար կա ճնշում ընդհանրապես հայկական, Արցախի հայկական հանրության վրա, Արցախի ժողովրդի վրա, այսինքն խթանել անընդհատ անորոշության, տագնապի, լարվածության եւ այլ զգացումներ, թույլ չտան հանգիստ ապրել, որպեսզի ի վերջո նաեւ դրանով խթանվեն Արցախը թողնելու տրամադրություններ։ Կա որոշակի ճնշում Ռուսաստանի վրա, որովհետեւ խոսքը վերաբերում է Ռուսաստանի խաղաղապահների պատասխանատվության գոտուն եւ այստեղ որոշակի քայլերով իրավիճակը սրելը, խոսքը ոչ միայն ռազմական քայլերի մասին է, նաեւ ճնշում է Ռուսաստանի վրա, օգտվելով թերևս այն միջազգային իրավիճակից, որ կա Ռուսաստանի խնդիրներից Ուկրաինայում, եւ նաեւ հնարավոր է ունենալով որոշակի շահեկան առաջարկներ արևմտյան նախաձեռնությունների համատեքստում, որովհետև դրանք են գուցե նաև Ալիևին թույլ տալիս, այսպես ավելի անկաշկանդ լինել Արցախի ուղղությամբ գործողություններում։ Ռուսաստանը այդ օրինակ քայլերին մեծ հաշվով ավելի շուտ պատասխանում է հենց Ադրբեջանի հետ պայմանավորվելու տրամաբանությամբ։ Իհարկե, սա ունի որոշակի սահման, որի տանկում բնականաբար Ռուսաստանը կարող է մտածել այլ ձևերով հենց Ադրբեջանի վրա ազդելու մասին, բայց այսօրվա Ռուսաստանի իրավիճակը եւ հնարավորությունները չափազանց ծուղ են, եւ այստեղ այսպես ասենք դանակը ոսկորին հասնելու դեպքում միայն Ռուսաստանը կարող է գնալ այդպիսի քայլեր, իսկ Ալիևը թերևս շատ լավ այդ չափը պատկերացնում է, եւ դանակը ոսկորին չի հասնի, բայց ճնշումը գործածելով կփորձի Ռուսաստանին անընդհատ վերել ինչ-որ նորանոր պայմանավորվածությունների դաշտ, որոնք ցավոք սրտի կատարվում են Հայաստանի կամ Արցախի հաշվի։ Այսօր խնդիրը գտնվում է հիմնականում դիվանագիտական աշխատանքի դաշտում, որովհետեւ ասում ենք, որ ռազմական ճանապարհով այստեղ խնդիրներ լուծելը հայկական կողմի համար գոնե առայժմ կարող է տալական բարդ լինել, որտեղ բոլերի բալանսը զգալիորեն հոգուտ Ադրբեջանի այսօր, եւ այստեղ մնում է դիվանագիտական աշխատանքը Ռուսաստանի հետ եւ նաեւ արևմտյան գործընկերների հետ, որպեսզի այդ աշխատանքի համատեքստում Ադրբեջանի վրա ճնշում բանեցվի այսպիսի հարցերում սրացման չգնալու առումով։